Tässä itsekseen Zafarin kajan näin. Եվ իհարկե ունենք այդի հրաշալի հյուրեր, քույրերով, եղբայրներով հավաքվել ենք եւ որոշել ենք միասին ժամանակ անցկացնել։ Բարի երեկո։ Դե ինձ մենք սկսում ենք Եվի Շահակյանի գեղեցիկ երաժշտական կատարումով, այն նվիրում ենք բոլոր մեր հյուրերին, ներկա հյուրերին եւ մաղթում եմ հաճելի ժամանց եւ բարձր տրամադրություն։ Եվի Շահակյանը ձեզ համար այս պահին այս հրաշալի դեմարկատից։